Ազգային ժողովի Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով բանավոր դիմել է Ազգային ժողովի խորհրդի անդամներին հորդորելով իր անձեռնմխելիությունից զրկելու հարցը շտաբ կարգով քննարկել։ Բանն այն է, որ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը միջնորդագիր էր ներկայացրել Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին թույլ տալու հանրային քրեական հետապնդում հարուցել Ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանի եւ խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանի նկատմամբ։ Անձեռնմխելիությունից զրկելու եւ քրեական վարույթ նախաձեռնելու համար հարցը պետք է քննարկվեր խորհրդարանում, սակայն Ազգային ժողովի հերթական նստաշրջանն ավարտվեց եւ վերը նշված հարցը կքննարկվի արդեն արտահերթ նիստում։ Ու ըստ ժողովրդի տեղեկությունների Արծվիկ Մինասյանը դիմելով խորհրդին նշել է, որ այս հարցը պետք է անհապաղ քննարկվի, որովհետեւ սա շոու է եւ հանրությանը պետք է ներկայացվի շատ շտապ։ Մինասյանի հորդորին դեռևս չեն արձագանքել, թե երբ կքննարկեն հարցը, դեռևս պարզ չէ։ ՔՊԱ-ական մեր աղբյուրները փոխանցում են, որ դա կանեն հուլիսի սկզբին։ Ի դեպ ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանն էլ հակառակ Արծվիկ Մինասյանի նպատակ ունի իր հարցի քննարկումը բոյկոտելու։ Նա ներկա չի գտնվի, քանի որ ըստ Օհանյանի սա իշխանությունների հերթական շոուն է։